Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում հարցազրույցն է։ Հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք պատմական գիտությունների տեխնացու թուրքագետ Վարուժան Գեղամյանին։ Բարև ձեզ, պարոն Գեղամյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր խոսենք հայ-թուրքական օրակարգից, դրա լինելուց կամ չլինելուց։ Երևի մեր խոսակցությունը սկսենք Էրդողանի հետ հանդիպելու մասին, Նիկոլ Փաշինյանի թաքուն հղած խնդրանքից, դրա արձագանքից, և փորձենք հասկանալ, թե հայ-թուրքական հարաբերություններում ինչ է կատարվում, մենք ինչ օրակարգով ենք շարժվում, Թուրքիան ինչ օրակարգով է շարժվում։ Շատ ծավալուն բնականաբար թեմա է, և ծավալուն է նաև այն պատճառով, որ այն բոլոր ասպեկտները, որոնք այսօր կազում են հայ-թուրքական հարաբերությունները, այդ բոլոր ասպեկտների ոչ բոլոր հատվածներն են լիարժեք հայտնի, այսինքն մենք մասամբ գործ ունենք քաղաքագիտական սպեկուլյացիաների հետ, երբ որ քննարկվում է հայ-թուրքական հարաբերությունների կամ չհարաբերությունների ներկայիս բովանդակությունը։ Ես միջերդ ասեմ, նախընտրում եմ այս պարագրամ խոսել հայ-թուրքական հակամարտության մասին, որովհետև եթե բնութագրելու ունենք դրա բովանդակությունը, ապա այն դասական հակամարտություն է, ընդ որում 21-րդ դարի համար բնորոշ մաներով ատրիբուտներով։ Բայց գործող իշխանությունները ասում են, որ փակում ենք այդ էջը թշնամանքի և վերափոխում ենք թշնամանքը խաղաղության։ Դեֆակտո իշխանությունների ընդհանրապես այսպես ասելիքների լրջությունը բնականաբար այս տաղավարում քննարկելու իմաստ չկա։ Մենք ուղղակի կարող ենք արձանագրել այն միտումը, որ իրենք փորձում են ներկայացնել որպես օրակարգ։ Այո, միտումը այդպիսին է ցավոքսոտի, որ Հայաստանի դեֆակտո այս պահին իշխանությունը թելադրանք է, այսպես թելադրանքի ոճով կատարում է ճիշտ այն բոլոր նախապայմանները, որոնք որ մեզ առաջադրվել են շատ վաղուց, այսինքն դրանց մեծամասնությունը նոր չէ, դրանց փաստացի ստացվել, որ առաջին անգամ թուրքական նախապայմանները վերարտադրվում են Հայաստանում, ներկայացելով որպես ոչ թե նախապայմաններ, այլ ուղղակի բնական միջավայր, որտեղ պետք է զարգանան հայ-թուրքական հարաբերությունները, որպես օրինակ, հա, մենք մշտապես խոսել ենք այն մասին, որ Թուրքիայում կա հակահայկական ռետորաբանություն, և այդ ռետորաբանությունը ավելին հատկապես 2010-ականներին աճել է, և սոցհարցումներից մինչև այսպես այլ տիպի վերլուծություններ ցույց են տալիս, որ Թուրքիայում պետական մակարդակով կա հակահայկական տրամադրվածության քարոզ, և սա արձանագրված է ամենաբարձր մակարդակում։ Այդ հակահայկական տրամադրությունը հենց այնպես չեն ծագում, դա նշանակում է, որ հասարակությունը պատրաստում են այսպես արդարացնելու համար այն ագրեսիան, որը գործադրելու են հայերի այսպես հանդեպ, հա, և պետական մակարդակում, դա պետական մակարդակում, ասենք 2019 թվականի Էրդողանի ապրիլ 24-ին այսպես կոչված ելույթը պետական արխիվների նվիրված գիտաժողովում մի ամբողջական ելույթ էր, որը լի էր հակահայկականությամբ, թե պատմական անալոգիաներ վերելով, թե ժամանակակից հարաբերություններին անդրադառնալով, և թե պիտակավորելով հայերին, այսինքն այդպիսի օրինակները բազմաթիվ են վերջին 2-3 տարիներ։ Հայաստանը շարունակաբար սկսել է տեղ զբաղեցնել թուրքիական հասարակության մեջ անցկացված հարցումներ որպես սպառնալիք ներկայացնող թիվ 2 կամ առաջին երկիր, այսինքն սա ակնհայտ է որ պետական աշխատանքի արդյունքը։ Հիմա տեսեք, այն ինչ որ մենք գիտենք եւ մշտապես կրկնում ենք, այդում կրկնում ենք նաեւ միջազգային հանրությունում, տարաբնույթ այդյաններում, օգտագործելով դա նաեւ որպես մեր դիվանագիտական գործիքակազմի մի հատված, այսօր աննախադեպ իրավիճակ է, Հայաստանի Հանրապետության դեֆակտո կառավարությունը հերքում է, որ այդպիսի իրականություն կա, այսինքն Թուրքիայում դա չեն հերքում, Թուրքիայում ընդհակառակը դա պնդում են ամենօրյա ռեժիմով ու բացահայտ, Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը ասում է, գիտեք, Թուրքիայից դրական ազդակներ կան, միջդեռ Թուրքիայից եկող ցանկացած ուղերձ այս պայն ոչ այլ ինչ է, քան ամենօր ընդլայնացող ուրեմն նախապայման Հայաստանի դեմ։ Բայց որևէ դրական մեսիջ եկել է, թե չէ, որը կարելի էր գոնե, ասենք, մի քիչ դրական գնա։ Չէ, դրական ինչը կարող է լինել, այսինքն եկեք նույնիսկ հիպոթետիկ քննարկենք, իսկ որն է դրական։ Ես հատկապես այն պարագայում, երբ որ մենք տեսնում ենք շարունակաբար ուրեմն միլիտարիզացում երկու երկրներում, եւ Ադրբեջանում եւ Թուրքիայում, երբ որ մենք տեսնում ենք, որ Թուրքիան մասնակից է եւ խոշոր հաշվով հենց Թուրքիան է ապահովում այն այսպես ծածկը, որով Ադրբեջանը մինչև հիմա պահում է հայ ռազմագերիներին Բաքվում։ Մինչև այս պահը, մենք հասկանում ենք, որ միջազգային ատյաներում այն ճնշումը, որ կա Ադրբեջանի վրա գերիների հարցով, այդ ճնշմանը դիմակայելը անհնար
հնարք է ներ առանց Թուրքիայի գործուն աջակցության։ Նա Էրդողանները Ադրբեջան նախագահային խորհուրդ տալիս օգտագործել գերիներին։ Այսինքն փաստերն այնքան շատ են, որ այստեղ ավելորդ խոսելու կարիք չկա։ Վերջիվերջո արձանագրված է նաև պետական մակարդակում այս ռետորաբանության փոփոխությունը։ Ես բազմաթիվ առիթներ ունեցել նաև այս տաղավարում ասելու, որ 2020 թվականի նոյեմբերինից հետո թուրքական կառավարության պաշտոնական եւ խորհրդանի պաշտոնական դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ հետեւյալն է։ Հայաստանը կատարում է հետեւյալ նախապայմանները եւ գնում է թվարկումը նախապայմանների, որին ավանդականին ավելանում են եւս երկուսը, առաջինը Սյունիքով Միջանցքի տրամադրումը եւ երկրորդը ուրեմն Հայաստանը հրաժարվում է միլիտարիստական, այսինքն ընդհանրապես տարածաշրջանում որևէ ռազմական քաղաքական գործունեություն ծավալելու ուրեմն հանձնառությունից, նկատի ունենալով այսինքն Արցախը կամ Արցախի ռևանշը Արցախի հարցում, եւ այդ պայմանների դեպքում նոր միայն մենք քննարկենք հարաբերությունների կարգավորման որոշակի փաթեթներ։ Այսինքն նույնիսկ խոս չկա այն մասին, որ բացվելու են սահմանները, որ բացվել են այն տնտեսական ուղիները, որոնք տեսականորեն կարող են Հայաստանի համար լինել մասամբ գոնե շահական, խոսքը Գյումրի կարս երկաթգծի մասին։ Այսինքն դրա մասին որևէ քննարկում Թուրքիայում չկա։ Սա Բաթումի պայմանագրի դրամաբանությունը չի հիշեցնում Թուրքիայի հետ նախապայմանները։ Նույնիսկ կարելի է սա համեմատել ցանկացած այլ պատմության, այլ շրջափուլում եւ այլ երկրների հետ տեղի ունեցած կապիտուլացիոն ցանկացած ակտի հետ։ Այսինքն սա կապիտուլացիայի շարունակությունը եւ ցավոք սրտի մենք ակնատես ենք նո այդ կապիտուլացիան կարծես շրջված է հակառակ ներկայացնում որպես բարիք, այսինքն չի կարող լինել օրինակ քեզ պարտադրված զինաթափումը քո երկրի ներսում որոշել օրակարգը, հա, այլ երկրի կողմից, դա չի կարող ներկայացվել որպես բարիք, դա հակասում է սուվերեն պետության ցանկացած Թուրքիա մեր երկրի ներսում օրակարգի վրա ազդեցություն ունի։ Ես կարծում եմ այո, եւ սա եւս աննախադեպ է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ առաջին անգամ 90-ականներից ի վեր խախտված է տաբուն, այն տաբուն, որը ուրեմն սիմվոլիկ առումով 92-ին էր ֆիքսվել այն հայտնի գեներալի Զվարթնոց օթարանական տված հարցազրույցից հետո Շապաշնիկովի, առաջի անգամ Թուրքիան նախորդ տարվանից 2020 թվականի սկզբից իրեն թույլ է տալիս ներգրավելու ներհայաստանյան դիսկուրսների մեջ խոսելու սպառնալիքի լեզվով խոսելու Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին, երկրորդը արձագանքելու Հայաստանում տեղի ունեցող քաղաքական այս կամ այն գործընթացին եւ դրան որակումներ տալու դիցուկ Փետրվարյան ուրեմն զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը ոչ միայն այսպես հպանցիկ արձագանք, այլ հետևողական արձագանք Թուրքիայի բոլոր պետական ինստիտուտների կողմից։ Ոչ միայն դատապարտեցին, այլ նաեւ պիտակավորեցին ուրեմն գլխավոր շտաբի միանգամայն այսպես արդարացի հայտարարությունը պիտակավորեցին որպես հեղաշրջման փորձ, այսինքն եթե դու պիտակավորում ես տալիս, դա նշանակում է դու քաղաքական գնահատական ես տալիս, քաղաքական գնահատական արդենիս ներգրավվում է ներհայաստանյան քաղաքական գործընթացներին, եւ վերջապես անհնար է, ես որպես մասնագետ չեմ կարող չարձանագրել եւս մի կարևոր իրողություն, որ Թուրքիայի ժամանակակից Թուրքիայում գրեթե չկա այսպես ասած ազատ մամուլ, այսինքն այն հարցերը, որոնք որ պետական կարևորություն են ներկայացնում, այդ բոլոր հարցերով կա հստակ ուրեմն քաղաքական գծ, նույնիսկ ընդդիմադիր կեցված կունեցող լրատվամիջոցներում, եւ այդ բոլոր լրատվամիջոցները անխտիր առանց գրեթե բացառության 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո անվերապահ աջակցություն են ցուցաբերում Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանություններին։ Հիմա դժվար է այսքան փաստերը համադրել իրար եւ չգալ այն եզրակացության, որ մենք գործունենք, որ Թուրքիան ներգրաված է ներքաղաքական գործընթացներին։ Այս ավել կոնսպիրոլոգիաների կամ ավել փնտրտուքի կարիք չկա։ Սա հարաբերական է արվում եւ այսպես կարող ենք ֆիքսել, որ Դեյլի Սաբահից մինչեւ հյուրի հետ ուրեմն հայտնի օրաթերթը կտեսնեք հոդվածներ, որոնք սատարում են Փաշինյանին կորնակ կոչ անելով, ավելի ճիշտ գնահատական տալով իրավիճակին, ասելով, որ սրանից ավելի լավ Թուրքիայի համար չի կարող լինել։ Իսկ սա ես բազմաթիվ անգամներ մեր հապարակել իմեջում եւ սրանք համացանցում առկա են։ Իսկ Թուրքիայի երազած իշխանությունն է Հայաստան։ Դե փաստացի սա մի իշխանություն է, որ հրաժարվում է Հայաստանի Հանրապետության գոյության գլխավոր իմաստից զբաղվել հայերի պաշտպանությամբ իրենց հայրենիքում։ Դժվար է ավելի այսպես լավ իրավիճակ պատկերացնել, որովհետեւ սա ընդ որում այստեղ ուզում եմ շատ հստակ մենք արձանագրենք, հա, որ մի այսպես թեմայի կամ ենթաթեմայի անդրադառնանք հայ-թուրքական հարաբերությունների կամ հակամարտության մեջ, որը պարբերաբար հիմա հնչեցում է եւ հնչեցում է որպես այսպես գլխավոր թեմա իրականում, որ Թուրքիան իրականում խնդիր չունի հայերի եւ Հայաստանի հետ։
որ խաղաղության իրենք պատրաստ են եւ այլն։ Այս ամեն ինչը շատ գեղեցիկ կարող է հնչել, եթե ասենք դու չես տիրապետում Տարածաշրջանի աշխարհագրությանը եւ աշխարհակահականությանը։ Թուրքիայի խնդիրը առաջնային, դա հայերը եւ չգիտեմ ինձ լեզուն չէ այս պահին։ Թուրքիայի խնդիրը հետեւյալն է, որ այս տարածաշրջանում դոմինանտ absolut, այսինքն ամբողջական դոմինանտ դիրք զբաղեցնելու, գերակա դիրք զբաղեցնելու համար որպես պետություն Թուրքիան անհրաժեշտ է վերահսկել Հարավային Կովկասի սիրտը։ Հարավային Կովկասի սիրտը աշխարհակահաղաղական իմաստով այս լեռնային շրջանն է, որը այսօր կազմում է Հայաստանի Հանրապետության տարածքի զգալի մասը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության Սյունիքի հատվածը մասն է։ Ոչ միայն, բայց այո, այս պահին գերակա, այո, հաշուշտ ամենակարևոր հատվածը դա Սյունիքն է, որտեղ դա ամենախոցելի հատվածն է բոլոր առումներով, ամենաստրատեգիական առումով, ամենահեշտը հետագա թուրքական պետության ծավալման համար ամենակարևոր ուղին է, այսպես ասենք։ Այսինքն պանթուրանիզմի, պանթուրքիզմի մասը որ խոսում են դրանք վերացական դավադրապաշտական որ տեսություններ չեն, հա։ Իհարկե չեն, դրանք հնացած չեն, դրանք չեն վերաբերում, ասես դիպլոմատական, չգիտեմ, բաներից, միջոցառումներից մեզ ծանոթ ցեղասպանության թեմայի հետ, ոչ, դրանք կոնկրետ տնտեսական, ռազմական եւ քաղաքական ծրագրեր են, որոնք կարող են կոչել ոչ թե պանթուրքիզմ, այլ ուղղակի կոչենք Թուրքիայի տարածաշրջանային քաղաքականություն։ Ավելի պակաս վախեցնող է հնչում, բայց բովանդակությունը ըստ էության նույնն է։ Թուրքիան խնդիր ունի եւ միշտ ունեցել է դարձանելված է պետական փաստաթղթերում, պետական քաղաքականության մշակման ցանկացած ինստիտուտի մշակած պես փաթեթի մեջ, որ Թուրքիայի խնդիրն է դոմ գերակա դիրք զբաղեցնել Մերձավոր Արևելքում։ Մերձավոր Արևելքի շատ մասերում դա հաջողվել է Լիբիայի մինչև Սիրիա։ Վերջին այսպես կտորը, որը հանդիսանում է հնարավորություն այսպես հարթակ ձեռքերը երկարացնելու եւ վերահսկելու, շատ ավելի ազդելու, շատ ավելի մեծ տարածքներ, դա Հարավային Կովկասն է։ Պատկերացրեք, Հարավային Կովկասում դու տնօրինում ես ամեն ինչ։ Դու դրա շնորհիվ տնօրինում ես Հյուսիսային Կովկասը, Հյուսիսային Կովկասի միջոցով Վոլգայի թաթարական եւ մուսուլմանաբնակ տարածքները, այսինքն Ռուսաստանի վրա ազդեցության լրացուցիչ գործիք է ստանում։ Դու դառնում ես դոմինանտ ուժ Սևծովի ավազանում, դու դառնում ես դոմինանտ ուժ Իրանի վրա, այսպես վերահսկողություն Իրանի հյուսիսի եւ արևմուտքի վրա վերահսկողություն ունեցող, եւ դու հնարավորություն ես ստանում Ադրբեջանի միջոցով դուրս գալ դեպի Միջին Ասիա, այսինքն Թուրքիան վերածվում է գերտերության։ Եվ սա ավելի քան պրիմիտիվ ու պարզ բան է, այսպես ասած, եւ պետք չի հատուկ, գիտեք, ինչ-որ հատուկ անուններ մշակել ես քաղաքականության համար, դրանով ավելի վախեցնելով։ Սա հստակ աշխարհակահաղաղական ծրագիր է, որը նույնիսկ անթաքույց է իրականացվում։ Այսինքն Հարավային Կովկասում Թուրքիայի այդ կայսրապաշտական նկարտումներին որևէ երկիր կարծես չի դիմադրում, բացի Ռուսաստանից, Իրանից։ Իրանը եւ Ռուսաստանը առաջին ներգրավածները, բայց եթե հաշվի առնենք, որ Հարավային Կովկասը մաս է կազմում Մերձավոր Արևելքի, ապա ակնհայտ է դառնում, որ այստեղ մենք տեսնում ենք այսպես երբեմն քողարկված, երբեմն այս արևելյան ոճով, այսպես ժողովրդական լեզվով ասած, տակից գործողություններ Արաբական Միացյալ Էմիրությունների կողմից, Սաուդյան Արաբիայի կողմից, Բահրեյնի կողմից։ Այս հարցերում հստակ շահագրգռվածություն են ցուցաբերում եւ Հունաստանը, եւ Կիպրոսը, եւ նույնիսկ միջև պատերազմը բազմաթիվ անգամներ այսպես անուղակի եւ ուղակի կոչեր են հնչել Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը միանալ տարածաշրջանի այսպես ոչ պաշտոնական հակաթուրքական առանցքին, որպեսի դրա միջոցով մասամբ զսպեն Թուրքիայի ցավալապաշտական նկարտումները տարածաշրջանում, որովհետեւ այն խնդիրները, որոնց հետ մենք բախվում ենք, դրանք միայն մերը չեն, այսինքն այստեղ շահագրգիռն եւ Իրանը, եւ Սաուդները, այսինքն եւ Եգիպտոսը, եւ այլն։ Բայց այդ խնդիրները մեզ ներկայացնում են ոչ թե խնդիր, ոչ թե մարտահրավեր, այլ ներկայացնում են մեզ որպես բարգավաճման հնարավորություն, հատկապես սոցիալ-տնտեսական առումով։ Անհետացությունը եւ ոչ մի կապ չունի իրականության հետ։ Եթե բարգավաճումը մենք որակում ենք որպես ուղղակի այսպես տնտեսական ինչ որ ցուցանիշների ուղղակի այսպես արեստական, աճ, ապա այո, դա հնարավոր է անել, բայց դա չի փոխում ամենակարևորը հայկական պետության, նորից եմ ասում, հայկական պետության ողջ իմաստը նրանում է, որպեսզի ապահովի հայերի գոյությունը իրենց պատմական հայրենիքում։ Հայերի դա վտանգված կլինի Թուրքիայի այդ քայլերից հետո։ Եթե դու սեփական գումար չունես, այսինքն Հայաստանի տնտեսության զարգացումը ինչ են ներկայացնում, որ այստեղ կգա հոսք կապիտալի, այն որում խոսքը բացահայտ միայն թուրքական կապիտալի մասը,
ինստիտուտը, որը մեկը շահագրգված չէ այստեղ մեծ կապիտալներ դնել, այդ կապիտալը գալիս է, մենք վերածվում ենք ըստեյության ազգային կապիտալ չունեցող պետության, իսկ եթե դու չունես սեփական փող, հետեւաբար դու չունես ազգային պետության ոչ մի այլ ինքնուրույն ատրիբուտ, ազգային կրթական համակարգից մինչև պետական բանակ։ Եվ եթե դա էլ չունես, ուրեմն դու ընդամենը այսպես ինչպես լեագրողական տիրույթում են թված ասել, դու ընդամենը բանանային հանրապետություն ես, բանանա ռեպուբլիկ ես։ Հա, զինանշանը կլինի, ամեն համակարգության փոփոխված դրոշը էլ կլինի, եւ այդքանով վերջ։ Այսինքն մենք այսօր տեսնում ենք, որ ադրբեջանցիները չէ դանակով մեր իսկ պետության հայրենիքի տարածքում հայկական դրոշ են քերում, խոշոր հաշվով կարելի է դա ուղղակի մասշտաբայնացնել, ինչ կլինի մեր հետ, երբ որ այստեղ լինի ամբողջական թուրքական վերահսկողություն, այդ նույնը լինելու է մեր դասագրքերի հետ, այդ նույնը լինելու է մեր անունների հետ, մեր պատմական տեղանունների հետ, լինելու է մեր մշակույթի հետ, այսինքն թուրքական վիլայեթի վերածվելու այդ թեզը, որ անընդհատ քննարկվում է, դա փաստացի կարող է կյանքի կոչվել, եթե բավարարվեն Թուրքիայի պահանջները։ Աշուտ, հատկապես միջանցքը։ Դուք նշեցիք երկու նոր նախապայմանի մասին, միջանցքների հետ կապված, փորձենք հասկանալ, մյուս վերահիշենք, հա, մյուս պայման նախապայմանները Թուրքիայի ինչումն է կայանում։ Թուրքիան մշտապես անկախ Հայաստանի առջև դրել է 3 այսպես ավանդական նախապայման։ Հայաստանի Հանրապետությունը իրենց ձևակերպումն եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը ուրեմն իր զորքերը դուրս է բերում Ադրբեջանի այսպես կոչված տարածք Ղարաբաղից, ընդ որում խոսքը գնում էր այն ժամանակ այսպես կոչված այդ 7 շրջանների մասին, անցագրված Քաշաթաղի, Քարվաճարի շրջանային մասը։ Հիմա այդ խնդիրը կարծես չկա, բայց հետաքրքիր է, որ այդ խնդիրը մի բան էլ ավելին է իրենց պատկերացմամբ լուծվել, այսինքն վերցվել է նաև նախկին Լղիմի, Հադրութի շրջանը եւ Շուշի քաղաքը, եւ տեսնում եք, որ փաստացի նախկինում հնչեցածը, որ այ եթե հայկական զորքերը դուրս գան, մենք հանգիստ խաղաղ պայմաններում կսկսենք իրար հետ շփվել ու կլուծենք հարցերը, դա այդ վերացել է, այսինքն մենք տեսնում ենք, որ հակառակ շարունակական ճնշում է գործը, որ նույնիսկ էտել չկա, այն Լղիմի շուրջ բանակցային փաթեթն էլ չկա։ Ուրեմն առաջինը դա է, որը փաստացի կատարվել է մի բան էլ ավելին։ Երկրորդ, ընդ որում կատարվել է մեծամասամբ ոչ ռազմական գործողություն, այլ թղթի ստորագրությամբ, կապիտուլացիոն փաստաթղթով։ Երկրորդ նախապայմանը, Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Թուրքիայի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ դրա հիմքը գերազանցապես ընկալվում է Կարսի պայմանագիրը թուրքական կողմում, եւ երրորդ նախապայմանը, Հայաստանը հրաժարվում է ցեղի հայոց ցեղասպանության հարցում միջազգային, այս դեպքում նաև նկատի ունի նաև տեղական պայքարը ցեղասպանության միջազգային ճանաչման համար։ Այսինքն մոռանալ ցեղասպանությունը։ Այո, այսինքն այդ հարցը ընկալել այնպես, ինչպես որ ընկալում է Թուրքիան։ Իսկ ինչպես է Թուրքիայի նոգոնը ներկայիս ղեկավարությունը ընկալում, դա ընկալում է այսպես ընդհանուր ցավի, ցավալի դեպքերի եւ այլնի կոնտեքստում։ Իսկ Կարսի պայմանագրի նկատմամբ սևեռվածությունը Թուրքիայի ինչու՞մն է կայանում։ Իսկ Շուշիի հռչակագրում նաև հիշատակվեց այդ մասին ու անընդհատ նշում են։ Հղում են կատարում Կարսի պայմանագիրը, որտեղ Կարսի պայմանագիրը իրավական գոյություն ունեցող միակ փաստաթուղթ է հարավային Կովկասի ներկայիս սահմանների, այսինքն այն սահմանների, որոնք որ թուրքական ընկալմամբ ավելի շահեկան են Թուրքիայի համար, այդ սահմանների գոյության համար իրավական գոյություն ունեցող միակ փաստաթուղթն են։ Այլ փաստաթուղթ, որը կարգավորում է այս տարածաշրջանի սահմանները, ընդ որում խոսքը միայն Հայաստանի մասին չէ, եւ Վրաստանի մասին է, եւ Ադրբեջանի մասին է, եւ Ռուսաստանի այսպես ծավալման գոտու մասին է, հարավային Կովկասի սահմանները։ Այո, ինչ որ մենք կոչում ենք հարավային Կովկաս, այդ սահմանների մասին գոյություն ունեցող միակ իրավական փաստաթուղթն է ըստ էության, որը ըստ թուրքական նորից եմ կրկնում պատկերացումը, ամենա այսպես շահեկան դիրքն, ոչ լիարժեք, բայց ամենաշահեկան դիրքն է ապահովում թուրքական կողմի համար։ Հետո պատահական չէ, որ անընդհատ հղում կա Կարսի պայմանագրի վրա եւ պարտադրանք Հայաստանի Հանրապետությանը անկախության ճանաչումից ի վեր ճանաչելու Կարսի պայմանագիրը որպես իրավարար այսպես հիմք երկու կողմերի հարաբերությունը։ Բայց Հայաստանը տարածքային պահանջներ չի ներկայացնում Թուրքիային, ինչի է դա անհանգստացնում այս դեպքում թուրքական իշխանությունների։ Որտեղ խոսքը ոչ միայն ուրեմն Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի սահմանի մասն է, նաեւ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանի մասն է, այդ թվում նաեւ Նախիջևանի այսպես ուղղությամբ, այդ թվում նաեւ Սյունիքի ուղությամբ, այդ թվում նաեւ Տավուշի ուղությամբ, այսինքն սա մի ամբողջական փաթեթ է, որը այսպես համապարփակ ֆիքսում է մի իրականություն, որին եթե շատ պարզեցնեմ, որին շատ սովոր է թուրքական կողմը, որի հետ աշխատելը հարմար է։ Հիմա պատկերացեք, որ Նախիջևանի կարգավիճակը, օրինակ Հայաստանը այսպես շարունակաբար, եթե շարունակեր հզորանալ պետական իմաստով, հա, պետականության իմաստով, այդ շարունակ փորձեր մարտահրավեր նետել նաև Նախիջևանի հատվածին, ամբողջությամբ փոխել էր տարածաշրջանի իրավիճակը։
Հետևաբար սա եթե նայում ես թուրքական կողմից, դու հնարավորինս ապահովագրում ես ինքդ քեզ, այսինքն ապագայի միտված ավելի շատ քայլեր են, պետությունները ուրիշ դեռ չեն աշխատում, այսինքն դա մեր ներկայիս պետության, մեր ներկայիս դեֆակտո իշխանության պես չի, որ ասեմ, այսօր այսօր ադրբեջանցիները մարդ չեն գողացել, ուրեմն լավ է, հա, մեր երկրի տարածքից կամ նոր տարածք չեն նվաճել մեր երկրից, դու Թուրքիան դա ֆանտաստիկ պետական ավանդույթ ունեցող, որում կայսերական ավանդույթ ունեցող պետություն է, եւ այնտեղի ինստիտուտները, որքան էլ դա մեզ տհաճ լինի ընկալել կամ լսել, բայց այնտեղի ինստիտուտները աշխատում են այդպես ֆենոմենալ արդյունավետությամբ երբեմն։ Չմոռանանք, մեր աչքի առաջ 10 տարվա ընթացքում Թուրքիան վերադարձավ փաստացի Սիրիայի հյուսիս, Իրաքի հյուսիս, Լիբիա եւ այլն, եւ սա հնարավոր չի անել, գիտեք, միայն այսպես Facebook-ում ստատուս գրելով կամ այլ բանով, դա դրա համար աշխատում է պետական ողջ ապարատը, դրա համար դրվում են ֆանտաստիկ ջանքեր, եւ իմ ջելոց նույն բանը արեց Ադրբեջանը 2020 թվականի պատերազմի ընթացքում, Ադրբեջանը փաստացի կռվեց պետությամբ, մենք այնտեղ ձերքի հետ կամավորական ջոկատների, եւ դա էլ է բերում իր արդյունքը։ Ռուս-թուրքական հարաբերությունները բազմանշանակ են, հա, իրենք միանշանակ գնահատական շատ դժվար է տալ, ինչ միտում կա այդ հարաբերությունների զարգացման, եւ արդյոք այստեղ հակամարտության հնարավորությունը մեծ է թե չէ։ Շատերն են հիմա, գիտեմ, որ նաեւ ձեր հարցը պայմանավորվել է, որ շատերն են խոսում այն մասին, որ մենք գործ ունենք թուրք-ռուսական համագործակցության հետ, ուղված Հայաստանի դեմ եւ այլն, նրանք ովքեր որ իսկապես գիտեն ինչպես է տարածաշրջանի եւ ընդհանրապես պետությունների միջև աշխարհակահականությունը ձևավորվում, քաջատեղյակ են, որ պետությունները աշխատում են այսպես անդադար եւ աշխատում են տարբեր ֆրոնտներում, տարբեր ճակատներում, պատերազմը շատ հաճախ միայն ավարտվում է ռազմիդաշտում, բայց այն սկսում է բոլորովին այնտեղ, բոլոր առումներով Ռուսաստանը եւ Թուրքիան մրցակից երկրներ են, բոլոր առումով այդ երկու երկրները հակամարտության մեջ են գտնվում մի շարք տարածքներում, սա հասկանում են առնվազն, իսկ կարող եմ վստահ իմ փորձից ասել, իմ շփումներում իմ ռուս գործընկերների հետ, որ Ռուսաստանում սա գերազանցապես, այսպես ասեմ, այն հիմնական տեղերում, որտեղ որոշումներ են կայացնում, դա հասկանում են, որ Թուրքիան դա վտանգ է։ Այսօր Կրեմլին, մեր Կրեմլյան արդեն մամուլը քննադատում է Թուրքիայի հետ հարաբերությունները եւ դատապարտում է, ասենք, ատոմակայանի կառուցումը այնտեղ, թուրքական հոսքը։ Այո, այսինքն կա այդ գիտակցումը հիմա, բայց միևնույն ժամանակ այդ գիտակցումը արձանագրում են նաեւ թուրքական կողմում, եւ եթե արձանագրում են, պիտի ամեն ինչ անեն, որ այդ գիտակցումը կամ շեղվի կամ փոխվի, ճիշտ է, այսինքն սա քարոշչական լոբիստական աշխատանք, եւ ես կարող եմ ասել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ծավալուն, գեր ծավալուն աշխատանք են տանում այս պահին ռուսական եւ establishment-ում եւ հասարակական կարծիքի վրա եւ տարաբնույթ փորձագիտական հանրույթներում, որպեսզի Թուրքիայի հանդեպ հստակ դիրքորոշումը փոփոխվի դեպի այլ, այսպես չեմ ասում պրոթուրքական, բայց հնարավորինս մեղմ Թուրքիայի հանդեպ, թուրքական լոբին ընդդեղել է միանշանակ, եւ ես սա տեսել եմ իմ աչքով, այսինքն բավական է գնալ Ռուսաստանի հատկապես որոշ շրջաններ, ասենք Թաթարստան օրինակ, եւ կտեսնեք ինչ թուրքական ներկայության մասն է խոսքը, եւ սա խնդիր է նաեւ Ռուսաստանի համար, իսկ Ռուսաստանում էլ սա գիտակցում, հիմա ասել, որ այդ աշխատանքը այսպես տալիս է ֆանտաստիկ արդյունքներ, ոչ, բայց այն տալիս է արդյունքներ, եւ այդ արդյունքները երբեմն նաեւ դրսեւորվում են նրանով, որ օրինակ այս կամ այն օրինակ ռուսական լրատվամիջոցը կարող է ըստ էության ռուսական շահերին հակասող հոդված հրապարակել, որը միևնույն ժամանակ հակասում է Հայաստանի Հանրապետության շահերին, որովհետեւ ակնհայտ է, որ այս գոնե այս տարածաշրջանի ներկայիս կոնֆիգուրացիայում Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության շահերը, որքան էլ դա տհաճ է ինչ որ մաս չեմ զանգվածի համար լսել, դրանք համընկնում են, որովհետեւ Թուրքիան եւս սպառնալիք է ներկայացնում Ռուսաստանի համար, հատկապես եթե նա գրավեց Հարավային Կովկասը վերջնական, այն սպառնալիք է Հյուսեյն Կովկասի համար, Ռուսաստանի Վոլգյան տարածաշրջանի համար, նշած հիշատակած Թաթարստանի համար եւ այլն, եւ անհնար է չէ պատկերացնել Ռուսաստանը սա չեն հասկանում, բայց միևնույն ժամանակ եկեք նաև մեկ փաստել արձանագրենք, որ իդեմս Ռուսաստանի մենք չենք տեսնում այսպես գեր արդյունավետ աշխատող պետական մեխանիզմ, որը կարողանում է բոլոր հարցերը հնդածից լուծել, եւ հենց այս պարագանը պետք է հաշվի առնել, երբ որ մենք քննարկում ենք Ռուսաստանի դերը 44-օրյա պատերազմի ընթացքում, Ռուսաստանը չի կարողանում Թուրքիային լիարժեք հանի օրինակ Սիրիայից, ինչքան էլ որ ձգտում է ֆանտաստիկ ռեսուրսներ են դրա վրա դրված, սեփական բանակն է այնտեղ, բայց իր շրջանում կրկին ակտիվացնում է, այո, իդլիբի շրջանում չեն կարողանում հանել, դա
պետք է արձանագրել։ Ինչու չեն կարողանում հանել, որովհետև կուզեին հանել, անշուշտ կուզեին հանել։ Չի ստացվում, որովհետև երկու իսկապես հազար պետություններ են իրար դեմ հակամարտում։ Հիմա նույնը նաև կատարվում է Հարավային Կովկասում, այդքան հեշտ չի ասել, որ մենք տեսնում ենք համագործակցություն կա։ Սա իրական քաղաքականություն է, որտեղ Հայաստանը ունի դեր խաղալու, Հայաստանը այն գործիքներից մեկն է, որ այդ թուրքական լոբին պետք է կանգնեցնի, Հայաստանը ինքն իր սեփական լոբին պետք է անի, իսկ ով ասեց, որ ուղղակի այսպես օդում մեր փոխարեն մեր համար դրական որոշումներ են ընդունվել։ Բայց մենք հակառակն ենք անում։ Հակառակն ենք անում, խանգարում ենք մեր հնարավոր դաշնակիցներին, ավելին ասեմ, սա ցավով եմ արձանագրում, այդ այն սկզբում հիշատակած երկրները, արաբական, արաբական երկրներից մինչև Հունաստան, մենք մեր դաշնակիցներին դժվար իրավիճակի առջև ենք դնում։ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը հայտարարում է մի բան, որը հակասում է այն հայտարարություններին, որ անում են մեր դաշնակիցներ, օրինակ Իրանը։ Եվ պատկերացնում եք, ի՞նչ դժվար է նույն իրանական կողմին հիմա խոսել տարբեր հարթակներում այդ Գորիս Կապան ճանապարհատվածի փակման, ապորինի փակման, փաստացի զավթման մասին տարբեր տեղերում, երբ որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո ղեկավարությունը ասում է, որ դեռ ոչ մի խնդիր չկա։ Դա ասում է Ադրբեջանի տարածքի որոշմասը։ Էլ ոնց Իրանը օգնի, այսինքն ի՞նչ անի, երբ որ եթե խոսքը գնում է այսպես ընդունված գործիքակազմի մասին, ընդունված գործիքակազմում այլ անելու բան չի մնում, մնում է միայն այն տարբերակը, որին գնալը շատ բարդ է, այսինքն ռազմական ճանապարհով դա լուծել։ Այս սա է իրավիճակ, եւ դրա համար ենք մենք անդադար արձանագրում պարտություններ, որովհետեւ նույնիսկ այն միջազգային հանրությունը, որտեղ մենք խաղալու տեղ ունենք, եթե այդպես դիվանագիտական տերմինաբանություն կիրառենք, այդտեղ մենք չենք խաղում, այսինքն մենք հրաժարվել ենք մերից գործիքներից։ Հիմա նաեւ շատ է խոսվում, ասենք Ռուսաստանին փոխարինել արևմուտքով, լավ այդպես ասենք, արևմտյան ինչ-որ երկրով։ Դա թուրքական օրակարգ սպասարկելու շրջանակներում է, թե բոլորովին այլ օրակարգ է։ Այն մարդիկ, որոնք Հայաստանում գերազանցապես խոսում եւ ստեղծում են այդ օրակարգը, այո, այդ մարդիկ չեն սպասարկում Հայաստանի Հանրապետության շահերը, այսպես եւ հայության շահերը, եւ սա, այսպես ես շատ հստակ եմ արձանագրում, առանց ավելորդ այսպես մանրամասնելու։ Ինչ վերաբերում է արդյոք դա տեսականորեն հնարավոր է, ես կարծում եմ ոչ, շատ պարզ պատճառը, որովհետեւ տարածաշրջանում այդ հիշատակված արևմուտքի, հիշատակված երկրների հնարավորությունները գնալով սահմանափակվում են։ Նույն Միացյալ Նահանգները պարբերաբար հիշատակվում այդ կոնտեքստում որպես մեծ հնարավոր ալտերնատիվ, այսպես մեծ դաշնակից, բայց մեր դարձքում նաեւ Միացյալ Նահանգների հնարավորությունները այսօր, դրանք գնալ ոչ միայն փոքրացել, այլ նաեւ գնալով մոտենում են որոշ հատվածներում նույնիսկ զրոյի։ Սիրիան շատ լավ օրինակն է դրա, մեր Միջին Ասիայում Աֆղանստանի վերջին օրինակը։ Իսկ սա ինչի մասն է խոսում, որ գոնե այս փուլում մենք չենք կարողանալ տեսնել, որ այս տարածաշրջանի ճակատագիրը ավելի ունակ լինի լուծել երկիր, որը չի գտնվում այս տարածաշրջանում, այսինքն այստեղ տեսեք քանի խաղացող կա լինի, դու փոխանակ, այսինքն մենք փոխանակ մտածենք, որ Իրանի հետ մեր հարաբերությունները բարձրացնենք, իսկապես ռազմավարական մակարդակի, մենք մտածում ենք ինչ-որ ծովերից այն կողմ գտնվող X երկրի մասին, որը նույնիսկ ոչ մի երաշխիք չի տալիս, որ ինչ-որ բան կանի, ավելին պատմությունը ցույց է տվել, որ չի արել, չի անելու, եւ ամենակարևորը, երբեւե ցանկություն էլ չի հայտնի, ցանկություն չի հայտնի, ամենակարևորը, որ խոշոր հաշվով այդ երկրների մեծ մասը դաշնակցային ինչքան էլ որ բարդ, բայց այնուամենայնիվ դաշնակցային հարաբերությունների մեջ է Թուրքիան։ Այսինքն արևմուտքի դեպքում օպերատորը լինելու է Թուրքիան։ Կարելի է այդպես ասել, որտեղ անհնար է որ պատկերացնել, որ արևմուտքը հետաքրքրված է Հայաստանով միայն այն պատճառով, որ սիրում է Հայաստանին, այն հետաքրքրված է Հայաստանը, որովհետև ցանկանում են այս տարածաշրջանում չտեսնել Ռուսաստանին, ինչը շատ պարզ է, արևմուտքի հիմնական խնդիրը դա է, իհարկե, եւ արևմուտքը ումով պետք է փոխարինի այս տարածաշրջանում Ռուսաստան, այսինքն Ռուսաստանին հանելուց հետո ով պետք է լինի արևմուտքի ներկայացուցիչը այս տարածաշրջանում, եթե նույնիսկ Միացյալ Նահանգները չեմ զորք չեմ պահում Աֆղանստանում կամ Իրաքում, արդյոք նրանք զորք կպահեն օրինակ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ փորձենք ամփոփել, հասկանալ, թե ինչ արդյունքի կարող է հանգեցնել Նիկոլ Փաշինյանի ներկայացրած խաղաղության օրակարգը, այն ձեր կարծիքով որպես մասնագետ կյանքի կոչվի թե չէ։ Իհարկե ոչ, որովհետև մեր հարավան երկու երկրում չկա խաղաղության օրակարգ, խաղաղություն ունենալու համար առնվազն երկու կողմ է պետք, որպես այդ խաղաղությունը, եթե շատ պարզ ներկայացնենք, ավելին մեր երկու պետություններում ընկալում են այս փուլը որպես Հայաստանի ամենաթույլ
վիճակ, ամենաթույլ փուլ եւ ամեն կերպ նախ ձգտելու են երկարացնել այդ փուլը, հետեւաբար սատարելու են Հայաստանի դեֆակտո իշխանություններին անխոս եւ հնարավոր այլ միջոցներով։ Այսինքն ինչ հնարավոր է փոքել Հայաստան։ Այո, եւ օգտվելու են առիթից, որպեսզի Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը որպես աշխարհակահաղական գործոն, որ էր մինչեւ սեպտեմբերի 26-ը, մինչեւ 1 տարի առաջ, այդ գործոնը ըստեության դաթարի գոյություն ունենալ, որովհետև աշխարհակահաղական գործոն, իսկ աշխարհակահաղական գործոն դառնում են առաջին հերթին սեփական զինված ուժերով։ Այսօր Հայաստանը զինված ուժերի հակառակը, այսպես դարձրել է ոչ լուրջ առարկա, Արցախի անվտանգության ապահովման մասին որևէ զրույց չկա, հետևաբար մենք գործում ենք ինչ-որ սոցիալ-տնտեսական բանի մասին, իրականության մասին։ Մեր սահմանները պաշտպանելու հետ կապված էլ խնդիր ունենք, հա, եթե այդպես ենք։ Հայաստանի Հանրապետությունը այս պահին, եթե շատ ուղիղ խոսենք, Հայաստանի Հանրապետությունը որպես քաղաքական միավոր գոյություն չունի։ Մենք գործ ունենք ուղղակի Հայաստանի տարածքում ինչ-որ պետության մնացողների հետ։ Եվ բնականաբար Թուրքիան ու Ադրբեջանը ամեն ինչ անելու են, որ այդպես լինի եւ ընդհակառակ ավելի խորանա։ Հարևան թշնամական պետության ղեկավարը չի ասել, չէ՞, որ չի գալու Երևան ու չի գալու Սյունիք ու չի գալու Սևան, ասել է։ Ասել է, պատմական հողերի վերադարձի դեպքում։ Այսինքն, այդպես հին, որպես բանով ավարտենք, այդպես հին հրեական բանկախոսքը, ասում է, երբ որ քեզ սպառնում են սպանելով, ասում է, որ քեզ կսպանեն, ավելի լավ է հավատաս։ Շնորհակալություն ընկալվելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք պատմական գիտությունների թեկնածու Թուրքագետ Վարուժան Գեղամյանին, կհանդիպենք։